Ընկեր Արտուր, Օձունում ենք, ինչի Երևանից 3.5 ժամ եկանք, ինչ ենք անում ստեղ։ Նախ առաջինը, ճանապարհ գնալն արդեն հաճելի է։ Հաստատ։ Եվ եթե մարդուն ուզում ես ստուգես, պետք է այդ ճանապարհ գնաս։ Այսքան երիտասարդներին մենք էինք ստուգում, այդքան երիտասարդները ստուգում էին մեզ։ Երկրորդը, հայրենիքը ճանաչելու խնդիր կա։ Ցավոք սրտի, այս, գիտես, կենցաղային դժվարությունները, հոգսերը բերում են նրան, որ մարդիկ ներպարփակվում են իրանց տներում, իրանց բնականներում եւ դուրս չեն գալիս։ Հիմա նկարը ցույց դնեք, կարող է 10-ից մեկը չիմանա, որ սա Օձունն է։ Նաև հայրենիքը ճանաչելու խնդիր կա։ Եվ երկրորդը, ավելի անբռնազբոսիկ, ավելի ազատ միջավայրում հանդիպել, շփվել երիտասարդների հետ, ներկայացնել մեր մոտեցումները, պատասխանել իրենց շատ հետաքրքիր եւ շատ խորքային հարցերին։ Մի խոսքով, Օձուն ենք եկել երիտասարդների հետ խոսելու ինքնությունից, խոսելու մեր ժամանակակից խնդիրներից ու դրանց լուծումներից։